Poi lui tiene il gioco c'è te mi sgaccio tu in fan e sor caga lui hai te caga e crozzeria gana 5 ora men tax te caga ma non c'è spet messi ha fin spno pane e si kesco corne tosto sfalzo ve garink Artı seni bir kaka. Yok dik yok. Sen çoğun pudunek. Sen geçen üzümü sen çoğun kat. Prensipim. Yok. Oh, prensipin olmalı ne ya? Bir tanrı. Hı hı. Ben bir daha bunu normalim. Normal, ben çözüm. Hay sıkıntı getirin, neyle muzum konforsam, değil mi? Sıkıntı getirin, hamı var, değil mi? Prinsip. Miyo, be, çiva. Ես դեռ պեչինիա թխելու եմ, որ ինչ հոպտ կմեզի։ Թոխում իկ։ Այս կարանքան իկ պրինցպի։ Որ ուսի պան ուսի պիրք էց։ Եթե չեմ սխալում, լավ պումար կտայս մեզի։ Պրինցպին հոմ։ Gözler oldu ki. Tüm prensipi yeşil gidem. Suya bet kuleng. Spazak ben poğu beri bu taza brank ve gazin. Sizin bu şuna. Hop şimdi. Buraya Jordan sağıt follow tweak es alikin ortev lav alik hayli fatic Prinsipi ağrım ya, hadi ki bisküvit dinin kız. Top, gizir kalıqa da jir kalıqa video tuzga. Vopşum, joğcan sağ like eletinim enge. Ойди, ведь канекаринг. Конфлайт. Ой, чё курс не лох, чё курс.
Korktuk. Gazer. Ha, düzelt. Sevinç de kabul etsin. Как пивош мне бан. Ой. Очень мало. Не, да хп. Я хпержула бить вон цел. Чё на им? Класса. Ну, сука. А ничего не имею. Есть ничего. Как бы, ага. Надо чимали. Угу, дозвать. Есть, по-моему, да, не сильно можно. Ну, раз мы гадаем, мы такие. Ай, ай, я гнал стус. Тут ничего кусаешь. Девочка, они же там. Начинай ставка. Я тут керек. Ну, это хорошо. Я не знаю. Я так алмазом не знаю, мне не мог бы нацел. Давай, я на погоду скоро. Эшкликов, авакумен, осин, сивот, попуш, панелинг, казар, ничего. Я не знаю. Я буду перекурус цанинг, перекуркотик пан цанинг. Аля, кукурузочка. Отключаем процент. Ara tutuyor. Kanka gidesim havayı ç. Ha gidem. Ay işkan tuysuzum duvara iz. Çor saat ama. Çok gidem. İşkan peki vakt ne var da kanı ne tıvır ah bu çeyim kara tam çey. Zıtsıtsı. Çor saat havunem kısan ilkot tuy aldım. Ես խելքով ինի մտածենք, ախպերով, ուսքի։
Senin hiç son ay sen hiç. Я не пить, я махну, мне надо это пока хайда. Ай, алмаз пить, мне надо там как. Алмаз не рахава кофе. Так, так, так. Я так кукурузу пить. Вот это зачем, шатлев. Так, хитка не любил пить. Մրինց պեկ Սավարգյան են շատ չի, քո մեջ հետ չէ, մի գիտեք պետք ինչ անենք պերիք այսում, իսկով նիս դնենք ունենք ստեղ, թե հրա համար ունենի, դյակ շողջան վերջապես մեր կոգորով զաջեց, տսեց, տսեց նյակ, Prince Felix and the Joseph. Եթ հինչ ու մի հատիկ ապսուր բան ես ուզել, նա հատիկ հոգեր, նա նյունք բերում, բայց փողով, սկրում, մի բնիշկ, ծրախ բեր հետ է ռադավը չկլ, առա բար ռոպին մեկ աղպեն ինկան թվերիկ աստում է դաժեցկի, մարդում ոտքով չի կար այդ գնանցնել, Մեկ է եկել ասմա 22-ատ զուտու, արա այդ 22-ատ զույով դու ինչ ես սարգելու, խոմ ընտանիքով զուչեք ահրացելու, երջում ենք անային իտք են զումոր ու տեղ, վերջում արդին իրանք էին զուացելու, 4-ատ հահունենք, բայց կարանք են լայնիք, պրինցիպին ար Եսը կեզի վեծաղար, շինց պինոր մենեյում, ձնքոր հողջը ձնքոր հաղարնենք, ուչկիսի հինգոտ կորոն հողարնենք պրինցիպի, դի շատ լավայդիմ, գիտեմ գիտեմ հիմա ինչ կազլու սաղատ, բա եպ ես բացելու քո, Բան ալիքը, տասա, գիտական ալիքը, ումեն շուտով պած, իմ պարզապես ժամանակ չումնեմ, հարա կուկուրուս որմ սարանք է, ես եզի համար ճանամ առա, կուկուրուս, հա կուկուրուսը հիշտ ասի, Կարոչի եկավ, կեզի ես տպս լարելու եմ, նա այդ ես ասում, եթե ինչ ու մի հատիկ, հինգը հատիկից ավետ բանդ, կնաց, ահի եմ լոքին վորդիս, հոյտա եմ ումենց, սպասի տսըտ մենք պրինց պիկա, Հավա իտեմ աղպերական, բայց հրատըց կկաշես, հմա ես, հարջ կտեղտեմ, ես, եվ ինչ հետ մեր պանգի վրեն չէ բանաստեց, հիմա հավ ես ենց սոված, տավ դու կուլի տեղ իրար միս կերեք, ինչով նայք ինչ ենք, Հաղային ալիքս բուրբաց է, է, գիտական ալիքս բուրբաց է, ուպշում մի հատիկ բան պետք ավնունա, պատպես չիկ, ուտի ես պետք ավնում է, վերջում, միայն ու միայն ինչը,
Պրինցիպը մենք փողոն ենք կարող կարող գիկա Մոմբերինք ստեղ չէ գիրը կաղատ Պրինցիպին նորմայն է Լևլ տասից հիմա մենք որ ենք լևլ ուտնենք Հանը պրինցիպ բան չկա են Հենց բանը սեկավ Գիտական ալիքս էլ ձենց անտատավլատ վիդյոներ չեմ կաղողանելու էս հալիքում գցել, գիտականը եմ էս հալիքում գցելու շապատական մի օր, իսկ սենց թույն կազա, հաղերը մենակ կտեք այս հալիքում, ոպյում պատպես կա դուր, դու գիտես, չեն այս չես տանիս, գիտը, բայց դե որտաս ինք հավ կնինայի, դեմը ծնունդոս է մի ամսից, բայ հավիցում գնում դարնանք, այս շատ մանք հեզնիկ չի գնում, ընդհամենը մի հատիկ բան այլի, Բարը նորդագրվի ծաղքին ու սիվ աղպել։ Բրինց միտց հոր նսել անում ենք։ Համեր ուզած կովնը։ Ելա ելա բովան է երով։ Սյում, դեսիմ։ Այս պեջինյաներից ախովրը զզվում եմ գիտեք չէ այս, այս, չէ այդ եմ կրեք դուք սիրում եք, թե չէ ետ սիրում եք, եք ես խախամիցությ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  Սպին ուղմ են է եմ Այդնի պրինցպի մի ժամիցնով մերկուսի եղանց են սաս պատրոստ Թյակ կարող չի ժողդեն ինչ պետք ալան ենք Մենք ունենք կարանք հիզի մի հատիք երավ են աղբուր Մարդի եկ էտը դզեց Կատապետ, կատնի կատ կարակ տեպ շողովում տեջ, չեք կարոգի եմ, ինչ կատապետ, կուրծը կանգնելը, Ներող կան ես քորուզում էի դայող ավի իսկ ատանից մատուս չկար։ Ոչ իչ կգնաս մեր ուշան կամ կգաս ուշ բանք ուզես կտամ։ Ատեն ծաղ են խապեն տելիս են տսատ։ Դակ տեկ տեկ երեկ վարկյան։ Այցու եխան պետք, պրինցպի այցում բերեք կերակ ենք լիս հավերին, ենք չկը չկը զտոքորոնք, չէ գնեմ, սամբյով հավակենք ու արդնենք արդեն, պրինցպի ժողորի անստաղ պետք հանը մեծ հանելիք չկա, Ավերի լավգնի տեղա փոխվենք Minecraft Դա ուշք Հա, կստասի չասեցի լիկը էրի եկա Չայ, տորի չորսա տալման եմ կթե Չեմ եշում ալմազների թիվը մեծացում Չերի կողքնեի ու ահավում ուտեր
Տեղափոխվենք շուտ, գիտեմ։ Հակամ։ Պրինցիպի փորձենք նայում եմ, նանելի չկա այս խաղում, չո՞։ Հա, օքեյ, 4-ը ֆերմա ունենք, դա լավ է։ Չի գիտեմ, ես եմ ուզում ինչ մի հատ գործանենք, բայց չկա ախպեր, չո՞։ Հիսյանից կարանք բերենք, որինակ չգիտեմ, ստեղ ենչ հում տեղթնենք, հիշկան էր, որով որիք որդում դուլար, եկ հազար դուլար չկայտք, չէ ժողոս բան չում նընկանելու, այս ֆերմեր են չողում ես ենից։ Պեց հատը կացորում ես է հեղ։ Չիպ։ Բրնույս, ունցը, կայս մի ուպից կեկամ, դրակ զողջան ստեղմենք, հիտոց հունց ամենք, չէ ենց տաղ մնդողում եմ անելիք չկամ, սեզ հացն եմ վիկալում ուսցի։ Հադույ գնեստուս։ Սիրակ մենք եմ ունենք կարտներ կորս և որով։ Կարանք ով պերինք, կարանք մենց պի։ Ինտես սեղա մի հատի կով ենք էտի բերում, չերակ չորս հատիք ստեղ, վեծ հատիք ստեղ, ծաք մեծ իրմա, լավ ժորա, երևի արդան մենտենք մային կարվրավտ, դա ուշկուկա մեր չպետեմ, լավ լիստով տամ կակա, ծաք ժորդան, չէ շոտվան պոշման էլ եմ տիշտ են սոզած ամխի որտև Մայնքրավտի ժամինակ չկա։ Մայնքրավտ կխաղանք այ միոպես գրավիկս։ Այ մինած երկու շապտի որ կխաղանք երևի։ Սյուպ լավ ժողոս։ Այսով համար իսկան ալ կտենակ իմ գիտական ալիքիս լկեն։ Ներքևի ապիսանի համգամ էլ չգիտեմ, այս ով ամար այսքան եկը հանդիպենք ստեսչով։